Armaviri Marzi Vagharshapat համայնքնանցնում է աղբահանության նոր համակարգի։ Տարիների վեր հինում մաշված մեքենաներով աղբահանությունը լուրջ խոչընդոտներ էր առաջացնում։ Ավտոպարկը մաշված էր եւ խափանումների պատճառով պատշաճ աղբահանություն չէր իրականացվում։ Երկար սպասված փոփոխությունն իրականություն դարձավ կառավարության 476 միլիոն դրամ աջակցությամբ։ Վաղարշապատ համայնքում ստացել են կառավարության ֆինանսավորմամբ 7 աղբատատ, 1 ինքնաթափ ավտոմեքենա, որոնք արդեն շահագործման հանձնվել է քաղաքին։ Վաղարշապատի համայնքապետ Արանի բնակարանային կոմունալ բաժինն արդեն մի քանի օր է լցված է աղբամանների տեղադրման աշխատանքներին։ Նոր աղբամանները տեղադրվել են Չարենց փողոցի բազմաբնակարան շենքերի հարակից տարածքում, Սվարթնոց շենքերի հարակից տարածքում, այսօր տեղադրվել են Մովսես Խորենացի և Սուրբ Մեսրոպ Մաշտոց փողոցներում, և հետևաբար շարունակական Էջմիածին բոլոր փողոցներում տեղադրվում նոր աղբամաններ։ 1200 աղբամաններից կտեղադրվի 800-ը, մնացածը կմնա պահեստում։ Որպեսզի աղբամանները չծանրաբեռնվեն, հատուկ հաշվարկ է կատարվել։ Դրանք բավական խիտ են տեղադրված ուստի ճիշտ օգտագործման պարագայում։ Քաղաքը գերբեռնված ու հակահիգենիկ աղբի կուտակումներից զերծ կմնա։ Հիմնականում կա այսպիսի մի հաշվարկ, 1 անձ օրեկան առաջացնում է 0.5 կիլոգրամ աղբ, այդ հաշվարկով դրել ենք աղբամանները։ Կոմունալ բաժնի աշխատակիցները մեծ ոգևորությամբ տեղադրում են աղբամանները, վերջապես իրենք էլ մաքուր ու քաղաքակիր ձևով կաշխատեն։ Շատ ուրախությամբ, շատ շնորհակալ ենք մեր ղեկավարությունից, որ այսպիսի լավ հնարավորություն են ստեղծել, այսին մեքենաներից բացում ենք, նորերով ենք աշխատում, մենք էլ կաշխատենք, որ նորերով աշխատում ենք ավելի լավ աշխատենք, բարեկարգ, մաքուր պահենք մեր քաղաքը։ Դե նախկինը մի քիչ դժվար էր, որովհետև ավտոները հին էր, իսկ հիմա նոր ավտոները գործնել հեշտանալու է։ Հատուկ քարտեզագրում ունեն աղբամանները, տեղադրում են ճամփեզրին, որ աղբաթափ մեքենան կարողանա մոտենալ։ Միայն թե բնակիչները այս որոշման հետ համաձայն չեն։ Եվրոպական երկրներում միշտ դրած է շենքերի հայատը, ամեն շենքին պատկանում է 2 հատ աղբ։ Աղբամանակոչում, այո, ոչ թե տրասի վրա, շոշի վրա բերեն դնեն, էսի սիրուն չի, թող դնեն շենքերի հայատը։ Հիմա խանգարում է երթևեկին կարտում։ Իհարկե խանգարում է, ստախ հենա ճամպենքի վրա դրած, նայլը։ Ոմանք ցանկանում են շենքերի բակում, ոմանք էլ դեմ են, որ բակերը երբեմն էլ սեփական տարածքները չախտոտվեն, բայց ընդհանուր առմամբ բնակիչները գնահատում են տեսանելի փոփոխությունները։ Տեսնում եք փոփոխությունը ինչ միացնում։ Աղբակները տեսնում ենք, մնացածը կտեսնենք։ Ինչ եք կարծում, գոնե կփոփոխվի այդ աղբահանության հին համակարգը։ Հույս պահենք, որ փոփոխվի դեպի լավը։ Շատ գոհեն, գաղտին ջան, իստո։ Նախկինում ինչպես էր ձեր մոտ աղբահանությունը։ Նախկինում լավ չէր, ազնիվ խոսք, այսինքն գիտես ինչ, դա գալիս է հենց ժողովրդից։ Օրինակ ես ստորելու եմ, միջով հրապարակ, որ գրանցի, նայում եմ արկղը 4 մետր է կախել ծառից, դա չի կարելի, ինչքան ասեք։ Ունակ ես նկատում եմ, մենք գալիս են, լցում են ու արկղի վերանը բաց են թողում, դա չի, անձրևա, բանա, հոտայ միջայլոց, ասենք հիմա ծմերը, ինչ որտեղ չէ այդ հոտը, բայց բշին շատ է։ Հասարակությունից մեծ բան է կախված, կունենան մաքուր քաղաք թե ոչ, համայնքապետարանը երաշխավորել չի կարող։ Որքան էլ Հայաստանում աղբի տեսակավորման պահանջ չկա, հարկավոր է պահպանել աղբի նետման տարական կանոնները։ Աղբահանության նոր համակարգն իրենից ենթադրում է նաև նոր մոտեցումներ։ Աղբը ոչ թե կախում ենք այստեղ, այլև մեր աղբով լցված պոլիեթիլենային տոպրակի ծայրերը անպայման կապում ենք, բացում ենք կափարիչը աղբամանի և աղբը նետում համապատասխան վայր։ Աղբահանության քաղաքակիր տարբերակը 2 շահեկան է, քաղաքը մաքուր կմնա, աղբամաններն էլ երկար կշահագործվեն։ Համայնքապետարանից հորդորում են նոր աղբամանները սրտացավոր են օգտագործել, կենցաղային աղբն էլ չնետել ճամփեզրի փոքրիկ աղբամաններում, հակառակ դեպքում տեսանակարահանող սարքերից ստացված տեղեկատվության հիման վրա տվյալ անձին կենթարկվեն վարչական պատասխանատվության։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։